Բարև ձեզ Փաստինֆոյի եթերում դիրքորոշումն է։ Բարեկամներ, այսօր հյուրընկալել ենք Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Գուրգեն Մարգարյանի իրավաճառողների շահերի ներկայացուցիչ փաստաբան Սիրանուշ Սահակյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Գուրգեն Մարգարյանի գործով ՄԻԵԴ-ն արձանագրեց, որ Ադրբեջանը խախտել է կյանքի իրավունքը եւ խտրականության արգելքը։ Ասացեք, խնդրեմ, ինչ է սա նշանակում եւ ըստ էության ինչ է արձանագրված այս վճռով։ Այս վճիռը նախ նշանակում է, որ Գուրգեն Մարգարյանի սպանությանը հաջորդող գործընթացների համար ադրբեջանական պետության պատասխանատվությունը գոյություն ունի եւ այս գործը այլևս Սաֆարոև եւ Գուրգեն Մարգարյան հարթության մեջ չի գտնվում։ Եվ ինչպես է Ադրբեջանը պատասխանատու, այն որ ներեց, հերոսացրեց, պարգևատրեց եւ հետագայում ազատ արձակեց, այս բոլոր միջոցառումները կատարելով պետությունը ունեցել է մեկ նպատակ՝ ապահովել անպատժելիությունը հայի սպանության համար։ Եվ պետությունը ըստ էության հանցագործությունը չի դիտարկել որպես հանցագործություն, իսկ արարքը դիտարկել է հային սպանելը որպես խրախուսման ենթակա գործողություն եւ իր հասարակության մեջ արժանացրել է խրախուսանքի։ Եվրոպական դատանը գտավ, որ պետության նման գնահատականը խախտում է կյանքի իրավունքը եւ դրա նպատակը սեփական հանցագործին անպատժելիություն ապահովելն է։ Իսկ որ հանցագործին դրա ընտրությունը պայմանավորված է եղել զոհի ազգային պատկանելիությամբ։ Ադրբեջանական պետությունը այս բոլոր ռեսուրսները ծախսել է նման միջոցառումներ իրականացրել այն պարզ պատճառով, որ զոհը եղել է հայ եւ այս հանգամանքը գնահատելով Եվրոպական դատարանը արձանագրել է նաեւ Ադրբեջանի հակահայկական քաղաքականությունը հայերի նկատմամբ։ Տիկին Սահակյան, տեսեք, ինչ է ենթադրում այս վճիռը։ Դուք արձանագրեցիք այն, ինչ արձանագրել է, վճիռը ըստ էության երկու բառով։ Ինչ է ենթադրում այս վճիռը 1, ինչ իրավական ուժ ունի այն 2 եւ ըստ էության ինչ պատասխանատվության է ենթարկում այս վճռով Ադրբեջանը, ինչ պատասխանատվության է ենթարկվում Ադրբեջանը եւ ինչ քայլեր են առարկայական հաջորդելու։ Վճիռը ենթադրում է, որ ընդհատված պատիժը պետք է իր շարունակությունը ունենա, ուստի ցմահ ազատազրկումը գործող պատիժ է Սաֆարովի համար եւ Սաֆարովը պետք է վերադառնա բանտախուց իր պատիժը կրելու սովորական հանցագործների նման նույն հիմունքներով, առանց արտոնությունների եւ այս պատժի կրումն է, որը կապահովի Գուրգեն Մարգարյանի կյանքի իրավունքի նկատմամբ հարգանքը։ Սա առաջինը։ Երկրորդը, եվրոպական բազմաթիվ կառույցներ դեռևս սպանությունից հետո քննադատել էին Սաֆարովի արարքը եւ նույն կերպ քննադատության արժանացրեցին հետագա ներումը եւ նշվեց, որ քաղաքական նպատակով Ադրբեջանը իրավական գործիքներ է օգտագործում, ինչպիսին օրինակ էքստրադիցիայի եվրոպական համաձայնագիրն է եւ սա անթույլատրելի պրակտիկա է Եվրոպայի խորհրդում։ Բայց այս քաղաքական հայտարարությունները որևէ կերպ չստիպեցին Ադրբեջանին գործել միջազգային հանձնառություններին համապատասխան։ Այս գործընթացը տարբերվում է նախորդ բոլոր գործընթացներից նրանով, որ մենք ունենք վճիռ եւ միջազգային մարդու իրավունքների ատյանի վճիռը իրավաբանորեն է պարտադրում Ադրբեջանին եւ իրավաբանորեն պարտադիր ակտերի չկայացումը ի տարբերություն քաղաքական հայտարարությունների առաջ է բերելու իրավական հետևանքներ։ Հիմա ինչպիսի հետևանքներ կարող են առաջ գալ, դա կախված է գործի լրջությունից։ Սա պարտադիր ուժ ունի։ Սա պարտադիր ուժ ունի։ Սա դրանք է ենթադրում ադրբեջանական իշխանությունների համար։ Վերջիններս որքան էլ անհամաձայնություն ունենան վճռի դիրքորոշումների հետ, պարտավոր են դա կատարել։ Պարտավոր են Սաֆարովին ուղարկել Բերդ։ Այո։ Եթե չեն ուղարկում, հնարավոր է նաև սանկցիաներ կիրառել։ Այո։ Ինչպես ներպետական համակարգում վճռի չկատարումը հանգեցնում է հարկադրանքի, դատական ակտերի հարկադիր ծառայության կողմից միջազգային օղակներում մի փոքր այլ է, այն առաջ է բերում հարկադրանք սանկցիաների տեսքով։
Լավ, հիմա գանք հետևանքներին եւ պատասխանատվության առարկայությանը։ Հիմա այստեղ կարևոր է նաև որ եթե կատարվեց վճիռը, որը պետք է կատարվի, եթե անմիջապես կատարվեց, սա մեծ ազդակ է ադրբեջանական հասարակությանը, որպեսզի ապագայում զերծ մնա հայերի նկատմամբ ոտնձգություններից, գիտակցելով, որ որքան էլ ադրբեջանական պետությունը իրենց մեջքի հետևում լինի, վերջն արդյունքում իրենք պատժվելու են, որովհետև միջազգայինորեն հայերն արդեն իսկ ամրագրել են իրենց իրավական պաշտպանության շեմը։ Եվ մյուս կողմից սա ես իմ նախորդ զրույցներում էլ գնահատել եմ պատմական այն առումով, որ սա առաջին դատական ակտն է, որը փաստագրում է հակահայկական, ադրբեջանական, պետական քաղաքականությունը եւ նման իրավական դիրքորոշման պարագայում որևէ մեկը իրավունքի կամ բարոյականության ուժով չի կարող պարտադրել, որ էթնիկ հայերը շարունակեն իրենց կյանքը, գոյատևումը ադրբեջանական իշխանությունների ենթակայության, իրավազորության, տարածքում, տիրապետության ներքո։ Այսինքն այս փաստերի ամրագրման պարագայում չի կարող խոսք գնալ Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղի գոյության մասին։ Եվ սա նաև իր հետ առաջ է բերում մյուս հետևանքը, որ Ադրբեջանը պարտավոր է ձեռնարկել այնպիսի միջոցներ, որոնք կվերացնեն հայերի հանդեպ ատելությունը, արմենաֆոբիան։ Եվ քանի դեռ Ադրբեջանը չի փոխել իր հասարակության վերաբերմունքը հայերի նկատմամբ, մենք ունենանք Եվրոպական դատարանի չկատարված վճիռ։ Մենք նման վճռով ցույց ենք տալիս, թե ինչպիսի վերաբերմունք ունի ադրբեջանական պետությունը հայերի նկատմամբ, եւ այս խնդիրը առաջնային մակարդակով լուծվեց Գուրգեն Մարգարյանի գործի միջոցով, սակայն սա ընդամենը մեծ պատկերի մեկ կտորն է։ Հիմա ձեր թույլտվությամբ ես մի մեջբերում անեմ, Միեդը կոմունիկացրեց ձեր գործընկերոջ, 2016 թվականի դեկտեմբերին Չինարի գյուղի մոտ տեղի ունեցած զինված բախման վերաբերյալ գործը, որի ընթացքում պաշտպանական մարտում զոհվեցին 3 հայ զինծառայողներ։ Սա բոլորովին նոր կոնտեքստ է, եթե 2016-ի ապրիլյան գործերը վերաբերում էին Ադրբեջան-ԼՂՀ զինված ընդհանրմանը, ապա այս գործը վերաբերում է Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքի նկատմամբ ոտնձգությանը։ Սա Արա Ղազարյանն է ուրեմն այս միտքը հայտնել։ Հիմա սա ինչ է նշանակում եւ ձեր կարծիքը։ Սա նշանակում է, որ եթե Ադրբեջանը նախկինում Ադրբեջան Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, սահմանագծում տեղի ունեցող միջադեպերը հիմնավորում էր Լեռնային Ղարաբաղի հետ կոնֆլիկտի գոյությամբ եւ փորձում էր դրանով արդարացնել, ներկայումս ոչ միայն ոտնձգում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքի նկատմամբ, այլ նաեւ Հայաստանի, եւ մենք ունենում ենք միջսահմանային միջադեպեր Ադրբեջան եւ Հայաստան սահմանագծում, եւ պարոն Ղազարյանի կողմից ներկայացված գործը իրականում կունենա մեծ արժեք, քանի որ միջազգային դատական ատյաններում բարձրաձայնվելու այն խնդիրը, թե ինչպես է չպատերազմող կողմի հետ, իսկ Հայաստանը պատերազմող կողմ չէ Ադրբեջանի հետ, դա առնվազն մեր պաշտոնական երկրի պաշտոնական դիրքորոշումն է, եւ եթե պատերազմող կողմ չէ, ինչպես են գոյություն ունեցող համակեցության կանոնները խախտվելով անձինք ենթարկվում տարաբնույթ խախտումների, որովհետև զինված ուժերը ներխուժել էին եւ սպանել էին խաղաղ պայմաններում իրենց ծառայությունը իրականացնող զինծառայողներին։ Եվ մենք արդեն հասնում ենք հայ-ադրբեջանական սահմաններում միջադեպերի միջազգային իրավական արձագանքմանը։ Իհարկե նմանատիպ գործերը իրենց մեջ ունեն նաև քաղաքական ենթատեքստեր եւ բնականաբար ռիսկեր, շատ կարեւոր է, որ նմանատիպ գործերի շրջանակներում այնպիսի հարցեր, որոնք են օրինակ ինքնապաշտպանության իրավունք, արդյոք գոյություն ունի կոնֆլիկտ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև իրենց գնահատականը
չունենան մարդու իրավունքների դատարանի կողմից, որտեղ այդ դատարանները այս նպատակներով չեն ստեղծվել, եւ եթե դրանք չունենան ցանկալի եզրակացություններ, ապա դրանց բացական քաղաքական հետևանքները եւս կարող են շատ բարդ լինել։ Մինչև մյուս գործին անցնելը հետաքրքիր է այս ամենից հետո սա ակնհայտ նվաճում է, ակնհայտ ձեռքբերում է, ինչի համար թույլ տվեք շնորհավորել եւ ոչ միայն ձեզ, այլ նաեւ բոլորիս, չնայած որևէ կերպ չի կոմպենսացնում այն արհավիրքը կամ այն ծանր կորուստը, որ մենք ապրեցինք, լսելով այդ բոթը Գուրգեն Մարգարյանի հետ կապված։ Այդուամենայնիվ հետաքրքիր է Ադրբեջանի արձագանքը, Տիկին Սահակյան, ինչ կերպ են, էլի վայնասուն, էլի փաստերի խեղաթյուրում։ Երկուսն էլ, նախ պետության մակարդակով փորձ արվեց փաստեր խեղաթյուրել եւ այս գործը ոչ թե ներկայացնել խախտումների տեսանկյունից, այլ փոխհատուցման եւ այստեղ կար մանիպուլյացիա, ընդհանրապես դրսի օտարերկրյա փաստաբանական ծախսերին ուղղված միջոցները մեկնաբանվեցին որպես հայերի իրավունքները խախտելու դիմաց տրվող կոմպենսացիա, բայց դա նաև խոսուն է այն առումով, թե որքան է ադրբեջանական հասարակությունը անհանգստացած այս վճռից, քանի որ վճռով իրենց իսկ հերոսը ստիպված է լինելու վերադառնալ բանտախուց եւ միջազգային հանրության աչքերում ընկալվում եւ ընկալվելու է որպես հերթական հանցագործ եւ իրենց ցանկություններին հակառակ սեփական հասարակությունը ստիպված է լինելու պատժել սեփական կեղծ հերոսին։ Այս առումով կարծում եմ շատ տրամաբանականներ այնքան մեծ ոգևորություն էին ապրել հերոսացումից, որ նույնքան մեծ հիասթափություն պետք է ապրեին նաև այդ պատժելիությունից։ Կար իսկապես այդ մեկնաբանությունները արձագանքը, որ մենք մարդասպան հերոսացնող պետություն ենք եւ մեր բազմագույն խավիարներն այստեղ էլի հարց չլուծեց։ Նմանատիպ դժգոհություն կար, բայց առավելապես դժգոհություն այն էր, որ միևնույն սա մեր հերոսն է, անկախ միջազգային հանրության արձագանքից մենք թույլ չենք տա, եթե կարիք լինի հետագայում էլ ենք հայեր սպանելու եւ այս ֆոնի վրա ավելի բարձրացել էր հակահայկական ատելությունը, որը եւս մեկ լրջագույն ազդակ է ուղղված միջազգային հանրությանը։ Դե ապերին պետք է հիշենք Կարմիր կովի հետ կապված ասույթով, հատկապես կրտսեր Ալիևի ռեժիմի հետ առնչվելիս։ Անցնենք առաջ, տեսեք, մարդու իրավունքների եվրոպական դատարանն Ադրբեջանի իշխանություններին պատասխանատու է ճանաչել Մանվել Սարիբեկյանի անվան համար եւ ըստ էլի պետք է հղում անեմ Արաղազարյանի առաջին անգամ դատական մարմինն ուղիղ տեքստով ասել է, որ կա էթնիկ ատելություն։ Ըստ այդմ, ինչ պատասխանատվության մասին է այստեղ խոսքը գնում։ Կարծում եմ Սարիբեկյանի գործը սրանք մեկը զուգահեռվում են, թե դրանք մեկ պատկերում տեղավորվող եւ փոխլրացվող գործեր են եւ իրենց արժեքը մեծ քաղաքականության վրա սիներգիայի կանոններին է ենթարկում, այսինքն մենք օգտագործում ենք տարաբնույթ գործեր եւ այդ գործերի ամբողջությունը ավելի մեծ էֆեկտ ունի, քան եթե մենք փորձենք եզակի գործերով պայքար մղել ադրբեջանական պետության դեմ։ Այս գործը իսկապես մեծ արժեք ունի այն առումով, որ արձանագրվել է կյանքի իրավունքի եւ խոշտանգումների արգելքի խախտումներ, այս գործով մի դրվագով է եվրոպական դատարանը անդրադարձել էթնիկ պատկանելիությանը, որ Ադրբեջանը պատշաճ քննություն չէր արել պարզելու համար նշված անձանց մահվան հանգամանքները եւ առանց այդ պատշաճ քննության չէր ապահովել նաեւ պատժելիություն այն անձանց, ովքեր կապ ունեին զոհերի կյանքի իրավունքի եւ խոշտանգումների իրավունքի խախտումների հետ եւ դատանը գտել էր, որ այս քննությունը իրականացնելիս պետությունը պարտականություն ուներ անգամ անդրադառնալ էթնիկ ծագմանը, որպեսզի բարձր արդյոք խոշտանգելը եւ սպանելը պայմանավորված չէր հենց Սարիբեկյանի ազգային պատկանելությամբ։
Ինչևիցե այս գործով Եվրոպական դատարանը չարձանագրեց, որ երկրորդ հոդվածի եւ երրորդ հոդվածի խախտումները հանգեցրել են նաեւ խտրականության հոդվածի խախտմամբ, մի բան, որը արեց Գուրգեն Մարգարյանի գործով։ Բայց կարծում եմ, որ այստեղ մենք եւս կռվաններ ունենք, ես տեղյակ եմ, մենք բավականին սերտ համագործակցում ենք այս գործով փաստաբաններ Արտակ Զեյնալյանի եւ Արա Ղազարյանի հետ եւ վերջիններս շատ հետեւողական կերպով այս դրվագը բողոքարկել են մեծ պալատին եւ մենք հույս ունենք, որ համատեղ ջանքերով նաեւ նման գործերում կարձանագրվի խտրականության քաղաքականությունը հայերի նկատմամբ պլանավորվող եւ կազմակերպվող պետական ամենաբարձր մակարդակում։ Այսինքն այս էթնիկ ատելության կարմիր գիծը կամ ընդգծվածությունը նպաստում է այն Արցախյան հակամարտության աշխարհի ներկայացմանը, որտեղ կներեք մեռանք ասելով, որ ժողովրդ տարածքային խնդիր չի։ Այս մարդիկ ուղղակի չեն համակերպվում մեր Իհարկե, ադրբեջանական մոտեցումը այն է, որ այստեղ կա տարածք եւ Ադրբեջանը կողմ է դիտարկում ոչ թե Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, որոնք ֆիզիկական անվտանգությունից եւ ինքնապաշտպանությունից ելնելով ձևավորում են ինքնուրույն միավոր իրենց հետագա գործունեությունը եւ կյանքը երաշխավորելու տեսանկյունից, այլ փորձում են միջազգային հանրությանը մոլորեցնել եւ սա ներկայացնել որպես Հայաստանի զավթողական, տարածքային խնդիր Ադրբեջանի նկատմամբ։ Եվ այս պատկերը էականորեն փոխվում է, երբ փաստագրման արդյունքում մենք ունենում ենք անհատական գործեր, իսկ այդ անհատական գործերը իրենց ամբողջության մեջ միջազգային հանրությանը ցուցադրում են նաև պատկեր։ Եվ սրանք մի քանիսն են, բայց ես կարող եմ նշել, որ այս պահին կան մոտ 1 տասնյակ գործեր, որոնք վերաբերվել են սահմանային միջադեպերի արդյունքում մահվան դեպքերին կամ երբ մոլորվելով ճանապարհը կորցնելով հայտնվել են մեր որոշ քաղաքացիներ Ադրբեջանի տարածքում եւ վերջիններիս հետագա ճակատագրի հետ կապված դաժան միջադեպեր են եղել։ Ոչ միայն Արցախ, Ադրբեջան, այլ նաև Հայաստան։ Այո, եւ այս բոլոր դեպքերով հետևողական իրավական աշխատանք կատարելու ճանապարհով մենք ցուցադրում ենք, որ Ադրբեջանը պլանավորված կերպով խախտում է հայերի իրավունքները, անգամ այն հայերի, որոնք չեն գտնվում իր իրավասության տակ։ Եվ մենք նմանատիպ խնդիր ունենք նաև ապրիլյան պատերազմի առնչվող գործերում, որտեղ այստեղ մենք նորից տեսանք, որ արմենաֆոբիայով պայմանավորված ունեցանք դրվագներ, որոնք անգամ կարող են որակվել որպես պատերազմական հանցագործություններ կամ մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, երբ որ խոշտանգել էին դիերը, մենք ունենք գլխատումների դեպքեր եւ մենք ինչու ոչ ունեցանք նաեւ քաղաքացիական բնակչության դիտավորյալ սպանություններ եւ այս բոլոր գործերը մենք պայմանավորում ենք հայերի պատկանելիցը։ Տեսեք, Գուրգեն Մարգարյան, Մանվել Սարիբեկյան, Չինարի դեպքը, Թալիշը հիշատակեցիք, ապրիլյան տասնյակ գործեր կան։ Այս ամենը փորձենք ամփոփել, ինչ կերպ են ազդում այդ նմանատիպ վճիռները, ինչ ազդեցություն են ունենում այ մյուս գործերի եւ առհասարակ, այս ֆոնի, այս համատեքստում Նախ ինչքան մենք ունենում ենք արդեն իսկ հաստատված դեպքեր, հետագա գործերի հիմնավորումը ավելի հեշտ եւ պարզ է դառնում, ապացուցման շեմը սկզբում է դժվար։ Առաջին մի քանի գործերով մենք արդեն այս մի քանի գործերով կարող ենք ասել, որ հաղթահարել ենք եւ արդեն դատարանում, եվրոպական դատարանում կան փոփոխված ընկալումներ, այս առանձին զահարուրելի միջադեպերը 21-րդ դարում նաեւ չեն կարող իրենց հոգեբանական ազդեցությունը չթողնել եվրոպական արժեքներ կրող անձանց վրա։ Բայց ամենակարևորը, որ իրավական վճիռները դրանք ոչ միայն պարտադիր են կատարման այն պետության համարում դեմ կայացվել են, այլ վճիռները կաշկանդում են նաև քաղաքական մարմիններին եւ դիվանագետներին,
որոնք կարող են բազմաթիվ փաստեր աղավաղել հանուն քաղաքական շահերի։ Եվ այս իրավական վճիռների գոյությունը իրենց ամբողջության մեջ, ինչքան շատ քանակ ունենան եւ կարողանանք հասնել, օրինակ 40 տասնյակի, իսկ մենք իրականում այս պահին ընթացող այդ քանակի գործեր ունենք, ուրեմն դրանք ի սկզբանե բացառելու են որևէ բանակցողի, որևէ քաղաքական գործչի մոտեցումը, որ հայերը կարող են այս վճիռների գոյության պայմաններում ենթարկեցվել ադրբեջանական իշխանություններին եւ երբևիցե հայերին կարելի է պարտադրել ապրել ադրբեջանական իշխանության ներքո, անկախ նրանից, թե ինչպիսի ինքնավարություններ են մեզ խոստանում։ Եվ այստեղ է, որ այս գործերն ունեն ռազմավարական արժեք, քաղաքականության պայմանավորված շատ անձանց նկրտումները բացառում են եւ այստեղ պաշտպանում են արդարությունը։ Տեսնենք որքանով Մամեդյարովի կամ Ալիևի ցինիզմը եվրոպական այս կամ այն ամբիոնից կզսպի այս գործը, դա ցույց կտա ժամանակը, դիվանագետների հետ հեշտ չէ, Տիկին Սահակյան, անցնենք առաջ եւ մի քանի րոպե մնացել, չմոռանանք նաեւ օրվա խորհուրդը մենք տոնում ենք մեր առաջին հանրապետության 102-րդ ամյակը եւ սա առնվազն այնքանով է կարեւոր, որ ավելի քան 500 տարի անց մենք ունեցանք պետականություն, անկախ պետություն, անկախ հանրապետություն եւ փառք Աստծո, որ այսօր 102-րդ ամյակն ենք տոնում, լինելով ապրելով դարձյալ մի անկախ պետության մեջ, որի սահմաններն ու անվտանգությունը ինքներս մեր ազգային բանակով ենք պահում։ Ասացեք, խնդրեմ, ձեր կարծիքով ո՞րն է օրվա խորհուրդը եւ որպես պետություն, իրավական անկախ պետություն, ինչ հետեւություն պետք է անենք։ Կարծում եմ առաջին հետևությունը, որ մենք ապահով եւ արդար աշխարհում չենք ապրում եւ պետք չէ միամտորեն մտածել, որ աշխարհը կամ գործընկերները միշտ պաշտպանում են հայկական շահերը եւ աշխարհը գոյություն ունի հանուն մեզ, կյանքը պայքարի մասին է եւ վերջնարդյունքում հաղթում են նրանք, ովքեր ուժեղ բանակով, ուժեղ պետականությամբ զսպում են հնարավոր ոտնձգությունները սեփական քաղաքացիների, սեփական պետության նկատմամբ։ Եվ կարծում եմ պատմությունն էլ խոսում է նրա մասին, որ այն չարագործությունները, որոնք տեղի են ունենում այն պարզ պատճառով, որ զոհերը պաշտպանվելու իրենց իրավունքները իրացնելու հնարավորություններից են զրկված եւ եթե վերջիններս ուժեղ լինեն, ապա կբացառեն, կկանխեն նման հնարավորությունները եւ ես հույս ունեմ, որ հաղթանակը դա այն է, երբ Հայաստանը ունի ուժեղ պետություն, պաշտպանված գիտակից եւ հայրենասեր ժողովուրդ, որը միահամուռ է, միասնական է եւ իր ուժեղությամբ զսպում եւ ստիպում է աշխարհին հաշվի նստել այդ երկրի եւ այդ երկրի քաղաքացիների շահերի հետ։ Եթե առաջին ու երկրորդ մասը զուգահեռենք, որովհետեւ մարդկանց համար ավելի պարզ լինի ու հասկանալի լինի պետության կարեւորությունը, կարող ենք փաստել մի բան. մեր ցավը Գուրգեն Մարգարյանի մահ եւ ոչ միայն չենք կարողանա այսօր իրավականորեն որևէ կերպ կոմպենսացնել, եթե չունենայինք պետություն եւ միեդում հանդես չկայինք որպես առանձին պետական միավոր, ճիշտ է։ Իհարկե պետության դերը այս դեպքում եղել է եւ ես շատ շնորհակալ եմ, որ դեռևս 2013-ին, երբ այս process-ը նախաձեռնվեց, մենք զգացել ենք պետության վստահության ուժը եւ որքան էլ որ սա անհատական նախաձեռնությամբ է իրականացվել, հասկացել ենք, որ այլ ընթացիկ գործընթացներում պետությունը կներգրավի որպես երրորդ կողմ եւ իր մասնագիտական եւ այլ ներուժով կկանգնի մեր կողքին։ Ավելին, մենք վստահ ենք, որ պետությունը քաղաքական գործընթացներում փորձելու է իրավական, վճռի բոլոր հետևանքները, դրական հետևանքները քաղել։ Առանց նման վստահության մենք չէին կարող առաջ գնալ, բայց ես ունեմ մի փոքր վերապահում, սա այն ուժեղ պետությունը չէ, որի մասին ես երազել եմ, եւ մի հետաքրքիր մեկնաբանություն էր Facebook-ում դրվել իմ օգտատիրոջ տակ,
մեծ շնորհակալություն էին հայտնել, բայց նաև ակնկալիք կար այլ ձևով արդարությունը վերականգնելու, մասնավորապես որ մենք գիտենք Էյքերմանի դեպքը, ինչ տեղի ունեցավ, երբ որ հոլոքոստի մեղավորները դատական ակտերով ենթարկվում էին մահապատժի, բայց քաղաքական գործոններով պայմանավորված պատասպարվում էին այլ երկրներում, եւ այդ երկրները ինչ-ինչ օգուտներ ունենալով հրաժարվում էին Իսրայելին հանձնել այն հանցագործներին, որոնք պետք է մահապատժի ենթարկվեին, եւ այս երկրի հատուկ ծառայությունները մի քանի օպերացիաների արդյունքում մեկ այլ պետության ինքնիշխանությունը խախտելով ժամերի ընթացքում առևանգեցին հանցագործին եւ պատվավոր կերպով սեփական հասարակության առջև ապահովեցին վճռի պահանջների կատարումը եւ այս օկտատերը այն հույսն էր ունեցել, որ մենք իրավական առումով ճիշտ ենք, այս մարդը պատժելի է, վաճից խուսափելը որևէ արդարացում չի ունենա եւ եթե հանկարծ մեծ քաղաքականության մեջ այլ ընթացքներ լինեն, մենք այնքան ուժեղ պետություն ենք, որ մեր սեփական ռեսուրսներով հանցագործին մեր սեփական երկրում պատիժը կապահովենք։ Այսինքն ինչ պետք է Սաֆարովին հրապարակում գլխատեին։ Գլխատելու կարիք չկա, մենք պետք է կարողանանք պատժել։ Մենք ի տարբերություն իրենց եւ սա ես նաեւ մեր հասարակության արժեքն եմ համարում, մենք վայրենիներ չենք եւ մարդկության մեջ մեր գոյատևումը բռնությամբ չենք իմաստավորում եւ մենք ապրել ենք, վերապրել ենք ցեղասպանություն եւ մարդկային կյանքը մեզ համար այլ արժեք ունի, բայց մենք պետք է այնքան ուժեղ լինենք, որպիսի թույլ չտանք, որ մեր նկատմամբ ոտնձգություն կատարած անձինք որևէ աշխարհի ցանկացած երկրում իր հզորությունից խավիարային դիվանագիտությունից անկախ հնարավորություն ունենա հովանավորել մեր դեմ հանցագործություն կատարած որևէ անձի։ Հրաշալի խոսքեր էին, թերևս ավելացնելու ոչինչ չկա, շնորհակալություն հարցազրույցի համար եւ շնորհակալություն ձեր եւ ձեր թիմի կատարած աշխատանքի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հյուրընկալել էինք Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Գուրգեն Մարկարյանի իրավաճորների շահերի ներկայացուցիչ փաստաբան Սիրանուշ Սահակյանին։ Շնորհավորում ենք նաեւ ձեզ Առաջին Հանրապետության 102-րդ ամյակի կապակցությամբ, շնորհակալ ենք նաեւ ուշադրության համար։ Մինչ նոր հանդիպում։